Horizon Shapata Terti Gilkhavor Khmbagir va Hagun Garagashyan-ը Կանադայում տեղի ունեցող իրադարձությունները համեմատում է համընդհանուր զորաշարժի հետ։ Այս օրերին Կանադայի ողջ հայությունը գործում է մի քանի ուղղություններով։ Կազմակերպվում են քաղաքական հանդիպումներ, տարվում են լոբիստական աշխատանքներ Հայդատի հանձնախմբի կողմից, իսկ Կանադահայ երիտասարդությունը բողոքի ակցիաներ է կազմակերպում երկրի խոշոր քաղաքներում, նաև մայրաքաղաք Օտավայում։ Կանադահայ երիտասարդությունը բնջականորեն ոտքի է կանգնած եւ կվանչե Կանադայի բեդութենեն, որ անհաբաղ պետական մագարտակով դադաբարդեն թուրք-ադրբեջանական այս հարցակողաբաշխությունը։ Որպես շատ կարևոր ձեռքբերում Հորիզոն շփաթաթերթի գլխավոր խմբագիրը նշում է Կանադայի Հայդատի հանձնախմբի ճիգերի շնորհիվ կանադական ընկերության կողմից Թուրքիային անօթաչուների արտադրության մեջ օգտագործվող սարքավորումների վաճառքի կասեցումը։ Ընկերության արդատված նկարահանող սարքերով համալրված են թրկական բայրակտար անօթաչու թռչող սարքերը։ Ուրեմն մեր Հայդատի հանձնախմբի ճնշումների շնորհիվ Կանադայի արտգործնախարար Ֆրանսուա Ֆիլիպ Շամպայնը հայտարարեց, որ այդ սարքերը վաճառումը պիտի կասեցվի։ Հայրենիքին նյութապես օգտակար լինելու նպատակով Կանադայում կազմակերպում են նաև դրամահավաքներ, ինչպես կազմակերպությունների, այնպես էլ անհատների կողմից։ Արդեն հսկայական ծավալի նվիրահավաք հավաքված է, որոնք նպատակավորված են ամբողջությամբ Արցախին։ Կանադահայ երիտասարդությունը շատ լավ գիտակցում է, որ այս պատերազմը ահազանգ է ոչ միայն իրենց, այլև Սփյուռքի և ողջ հայության համար։ Սա վճռորոշ պատերազմ է, ասում է Վահագն Գարագաշյանը։ Ճիշտ այդ պատճառով միասնական, միահամուր և վճռական ոտքի է Սփյուռքի երիտասարդությունը, Կանադահայ երիտասարդությունը, և վճռած են Արցախի գողքին գնալ մինչև վերջ։ Գոհար Ռուստամյան, օր